դեռ ներեկան է։ Այսօր մենք ընտանիքով ճամփորդել ենք ծաղկավան։ Ծաղկավանը գտնվում է Արարատի մարզում։ Արալ լեռան վրա։ Այստեղ շատ գեղեցիկ է։ Տեսեք ինչ գեղեցիկ տեսարան է։ Երբ որ սուր բարբառան գալիս է եւ բախվում է այն բաթուրում, խնդրում է չոբանին, որ նրան չմատնի։ Իր չոբանը մատնում է նրան եւ աստղը բարգանում է եւ դարձում է իրան քար։ Իրեն է, իրան շանն է։ Սա բանն է, չոբանն է, սա նրա շունը։ Ծաղկավան կամ կույս բարբառան քարանձավում փորված վանք է արա լեռան վրա։ Մամրոտ վանքի մեջ կա մի աղբյուր, որն առողջարար հատկություններ ունի, հատկապես տեսողության հետ կապված։ Ջրում ցինկի զգալի մակարդակ կա, որը օգնում է տեսողությանը, հոտերին եւ մկանների ջղաձգությանը։ Տեղի բնակիչները դրան ասում են սուրբ ջուր։ Ըստ լեգենդի, ծաղի կայնով մի կույս աղջիկ է ապրում։ Հայ իշխաններից մեկը տեսնում է աղջկան, հավանում է եւ ուզում է բռնի տիրանալ։ Ծաղիկը փախչում է արալեր թաքնվելու համար։ Լեռան ստորոտում նա հանդիպում է մի հովի, ով իր գառներն էր արածեցնում։ Ծաղիկը խնդրում է հովին, որ ոչ մեկին չասի իր տեղը։ Զայրացած իշխանը ամենուրեք փնտրում է աղջկան։ Հովիվը վախենում է իշխանից եւ մատնում է վարվարային։ Աղջիկը տեսնելով, որ իշխանը արդեն մոտենում է, բարձրանում է բարձր ժայռի վրա եւ իրեն ներքև է նետում։ Իսկ հովիվը եւ իր գառները քարանում են։ Մատուրն կոչվում է ծաղկի անունով։ Մատուրի կտուրից թափվող ջուրը աղջկա արցունքներն են։